Հարգելի գործընկերներ, որպեսզի նման գնահատական տամ, պետք են հետախուզական տվյալներ։ Այս պահին գետնի վրա նման երևույթ տեսանելի չէ։ Մամուլում տեղի ունեցող ապատեղեկատվությունը նրա մասին, որ տեղի են ունենում կուտակումներ, զորքերի տեղաշարժեր, Պաշտպանության նախարարությունը չի հաստատում։ Կրակել են, թե չէ, պարոն Պապիկյան։ Բոլոր վտանգավոր կրակոցները, խախտումները, որոնք ուղղված են մեր դիրքերի վրա, մեր անձնակազմի վրա, մշտապես Պաշտպանության նախարարության կողմից տրվել են հաղորդագրություններ եւ բացատրություններ։ Այսինքն չեն հնչել կրակոցներ։ Բնակիչների են հարցերը։ Որոշ մարդիկ քաշվում են հասկանալի Հեչ վախել է կհանվեր կրակոց։ Հիմա գիշերը կրակոցը եղել է դիրքան, թե չէ։ Համ գիշերին այլ համ առավոտ։ Մի հատ էլ եմ հարց ուզում տամ։ Հիմա ես Սոտքում եմ, չէ, ուրիշ տեղ չեմ։ Սա Սոտքն է, չէ, մենք Սոտքում ենք։ Սոտ գյուղն է։ Ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը տեղն կա նստած։ Ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը իմանա, որ մեր իշխանությունները ցավոք սրտի փոխանակ եղնեն ռիսկով, դուք այ ձեր տարիքին ստեղ ապրելով Սոտքում։ Այդ իսկ դուռը բաց ես, որ Էսա, սախկանին, դուք այսօր ասում եք ստեղից գնալու տեղ չունենք, խուճապի մասին չի խոսքը, այլ ամենամեծ վնասը, ամենամեծ սրիկայությունը իրանց սուտ ասելն է։ Ես հարյուրավոր կիլոմետրեր կտրել եմ եկել, որ ինձ համար պարզեմ, ինձ համար պարզեմ։ Ուզում եմ ես իմ պաշտպանության նախարարին հավատամ։ Բայց բանից պարզվեց դա սրիկայություն էր, խաբեություն էր։ Ես ինձ համար պարզեմ, որ այո նման բան եղել է, եւ իրանք չգիտեմ ինչ նկարտումներով, իրանց պաշտոնը պահելու, թե Ալիևի հետ պայմանավորվածությունների, չգիտեմ, էդ էլ կպարզեն։ Հերքում են, ձեռ են առնում այս ամբողջ ժողովրդին, ես եկել եմ Սոտքի մեջտեղից ժողովուրդ։ Ես Սոտքում խոսում եմ Սոտքի բնակիչների հետ։